Ճիշտ ասած, երկու օր մենք համոզվում ենք, որ տղաները ացատուլից դուրս գան, որովհետև իրանք մեր երիտասարդներն են, մեր ապագան են։ Հաճելի չի, որ իրանք միատել առողջություն գործում են, ստեղ ուղեցվել։ Ինչքան համոզվեցինք, տղաները միջև վերջ փորձում են իրանց բայել։ Մենք էլ ստիպված, եթե լոզունգը տեսնում ենք, տղաները նստել են հանուն Արցախի։ Մենք այդ բարոյական իրավունքը չունենք, էլի անտես էինք, եկանք նստել ենք տղաների հետ, նստացույցի իհարկե, փորձենք աջակցել երիտասարդներին, կոչ կանենք, որ իրանց տարիքի տղաների կողքին կանգնեն, փորձեն ձեզ թմբիրից դուրս գալ, իրանց ապագան, այլի մենք արդեն կարելի ասել մեր կյանքը ապրել ենք, ինչ անում են իրանք, իրանց ապագայի համար, այնանում մեր ուժերի չապով մենք փորձենք իրանց կողքին լինել, ստեղ ասենք ոչ մի քաղաքական, դրա համար ես ընտրեցի իմինոյ տղաների կողքին լինելը, մեզ կուսակցություն բան չի հետաքրքրում։ Երկուսն էլ 44 օրյա պատերազմի մասնակիցներ են, դրա համար իրենց կողքին են։ Աշոտ Փարուխի և Խրամորթի դեպքերի ժամանակ դուք այնտեղ էիք, չմանրամասնենք ինչ գործողությունների եք մասնակցում, հիմա դուք վերադարձել եք Երևան, այստեղ ինչքան ժամանակ եք մնալու և կրկին վերադառնալու եք Արցախ։ Այո, վերադարձել եմ Երևան, կրկին երևի երկու կամ երեք օրից, նայած հանգամանքներից երբ կկանչեմ, ճիշտ ասած տղաներին մենակ չենք ուզում թողենք, ինչքան կարող ենք կնստենք։ 5 հոգին էլ Արցախից եք եկել, որոնք միացել են հացադուլ հայկական տղաներին։ Այսօր Արցախի ներկայացուցիչն էլ էր ստեղ, գնալու ենք գյուղ Չարեկտար, նորից մեր գյուղ, փորձելու ենք, մենք մեր դիրքերը պահում ենք, ասենք մեզանից ուրիշ ինձ թվում է ոչ մի բան կախված չի, ոնց կորոշեն տենց էլ կլինի։ Աշոտ, պատերազմի ժամանակ դուք Չարեկթարում հայտարարեցիք, որ դա ձեր հողն է և դուք այդտեղից դուրս չեք գա, հիմա բոլորին հայտնի է, որ Չարեկթարը մնաց հայկական ձեր շնորհիվ, ինչու չի հաջողվում նաև այդպիսի գաղափար ձևավորել նաև մյուս տարածքներում, որ մարդիկ ամուր կանգնեն հողի վրա և պայքարեն Արցախի համար։ Շատ ամենամեծ խնդիրը կազմակերպչական ղեկավարների և հիմա Չարեկտար գյուղում կառուցվեց հենց մարդկանց տներ, որոնք չեն ուզում գան, արդեն հարմարվել են Հայաստանին, դրա փոխարեն կարելի էր վերանորոգել այն մարդկանց տները, ովքեր հիմա այնտեղ են, ընդ ղեկավարության խնդիրը, հասկանում եք, բոլորին տարել են, լցրել են Ստեփանակերտ քաղաքը ու շրջանները մարդիկ դուրս են գալի, հարմարվել են արդեն, այսօր պետք է պայմաններ ստեղծեն, որ ընդհակառակը շրջանները շատ մարդ ու սահմանամերձ գյուղերը։ Դուք դրա համար ունեք ձեր ծրագիրը։ Ես իմ ծրագիրը առաջարկել եմ, ես ասել եմ բնակեցրեք սահմանամերձ գյուղերը այն ընտանիքները, որ այդ ընտանիքում կա երիտասարդ, դրանով երկու խնդիր կլուծեն, համ սահմանամերձ գյուղերը կզարգանան, համ էլ այդ տղամարդիկ կպահեն իրանց դիրքերը, իհարկե, թեկուզ աշխատավարձով, մարդիկ կապրեն ու իրանք իրանց դիրքերը կպահեն, ասենք կարելի է, չէ, մի քիչ մտածել, 350 հազարանոց ոստիկան պահելու տեղը ամեն գյուղում 100 հոգի գյուղացիքին վճարել և մարդը ինքը իր տունը պահի, պետությունից էլ գումար ստանա ապրելու համար։
Աշոտ, դուք Արցախում պայքարում եք Արցախը հայկական պահելու համար, բայց Հայաստանի իշխանությունները արդեն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար գնում են բանակցությունների, Նիկոլ Փաշինյանն էլ 1 տարի առաջ հայտարարեց, որ խաղաղության դարաշրջան է բացվում. Այս ամենին դուք ինչպես կարձականքեք եւ հասարակ որպես Արցախյան 3 պատերազմների մասնակից ադրբեջանցիների հետ հնարավոր է կողքի խաղաղապես։ Սկսենք վերջից, եթե ադրբեջանցիների հետ հնարավոր լիներ ապրելու, այս 30 տարվա պայքարը չէր լինի։ Դա փաստ է, չէ՞, որ 30 տարի պայքարել են հանուն ազատ ապրելու, ու նորից 30 տարի հետո այդ ղեկավարությունը, որ որոշել են ճակերտավոր խաղաղություն, իմ հաշվին են իրանք որոշը, ես պիտի ապրեմ այդ մարդու հետ, իրանք չեն գալիս ապրում, որ զգան դա ինչ ցավա։ Իհարկե ես չեմ ընդունում ու ես չեմ պատրաստում, իմ համար ադրբեջանցին միշտ էլ եղել է թշնամի, որտեվ իմ պապերն են տեսել դա, իմ ծնողներն են տեսել, ես եմ տեսել ու ես չեմ ուսում, թույլ տամ, որ իմ երեխան էլ վաղը ընգնի այդ պատմության մեջ։ Դա իշխանական պատգամավորները ասում են, բավական է պատերազմենք, պետք է արդեն խաղաղ ապրել։ Ինձ շատ հետաքրքիր է, այդ իշխանական պատգամավորները, դրանցից որևէ մեկը գոնե հայկական բանակով ծառայած կա, այս ազգի մեջ լումա դրած կա, այսինքն այս 5-6 հազար երեխեքն էին դրանց խանգարում խաղաղության համար, տարանք, չեմ մատաղ սերում տարանք, գենոֆոն ենք վերացնում, իրանց ասենք, հայ, եթե տենց նայեք, գիտեք ոնց է, ժողովուրդը չի միավորվում, սրանք էլ առիթից օգտվում ինչ ուզում անում են, բայց ես ասում եմ, ես ասել եմ և ասում եմ, Արայիկը ոչ թե Նիկոլից պիտի վախենա, իմ նման տղեկից պիտի վախենա, որտև ես եմ ամեն ինչը կործանում, կյանքիս 90% եմ տվել, հիմա այսօր արդեն օջախ չունեմ, վաղը հնարավորա կին երեխաս վտանգվի, մի քիչ պիտի մտածեն, զրուցելուց առաջ պիտի մտածեն ինչ իմ ասում։ Իսկ քրկության ճանապարհը ո՞րն է, գլխավոր ճանապարհը։ Զվարթ ջան, բերեք ես ասեմ, ես ասենք անձամբ, որ քաղաքականության մեջ չեմ խառնում, ես մենակ գիտեմ այսօր մեզ մի դերություն ունենք, մեզ մենակ պետքա բանակ, մարդ ունակ բանակ, ոչ մի բանի ես էլ չեմ սպասում, ասենք բան նայեք, հելի քաղաքը ոնց ման ես գալի, 20-ից 22 տարեկան երիտասարդը, մենակ ինքը մի նպատակ ունի, օրը ընցցնելու, օրը լավ մի սրճարանում կամ մի ընկերու հետ անցկացնելու, բա վաղը, ասենք մենք, որ անցել ենք այդ կյանքը, մենք գիտենք դա ինչը, ես չեմ ցանկանում երիտասարդ սերունդը տեսնի այն, ինչ մենք ենք տեսել, այսօր եկել եմ, ես անձամբ ասում եմ, ես ինձնով եկել եմ, սատարում եմ երիտասարդներին, որտեվ դա իրանց ապագանը, ու երկու հատ երեխա էլ ես ունեմ, ուզում եմ ես իմ երեխաներին ապագա թողնել։ Ինչ կոչվում է ուղված ժողովրդին, ազգին։ Ես կոչը արել եմ և նորից եմ անում, կոչ եմ անում, հավաքվեք, վերջ տվեք ես թուրքական իշխանություններին, սրանց խաղերին, վաղը Ղարաբաղ չլինի, չի լինելու Վարդենիս, Վարդենիսից հետո գալու են Սյունիք, Սյունիքից հետո Մարտունի, Մարտունից հետո Մասիս, հա լավ երկարացրեք, 10 օր էլ ավել ապրեցիք, հետո միևնույնա, չէ, հասնելու են քո օջախին, ասենք այսօր շատ մարդ կա, խոսում ենք, ասում են, հա որ հասնեն Երևան, ես կելնեմ, խիես թողում հասնի Երևան, ասենք անիմաստ մարդիկ են, էլի, չես հասկանում, այդ արտահայտությունը ոնց կարած, ասում են, հասնի իմ դռանը, ես կմտածեմ պաշտպանվել, խիես թույլ տալի հասնի քո դռանը, ես ուղղակի ասում եմ, համախմբվեք, ես չեմ ասում, ես ոչ մի ղեկավարության կողքը չկամ, համախմբվեք,
Ձորդ համախմբեք, վաղը Երևանի կենտրոնում են լինելու։ Երևի դա։ Շնորհակալ եմ շատ ծրեցի համար։ Ես եմ շնորհակալ եմ։